Ազգային ժողովի հարգարժան նախագահ, հարգելի գործընկերներ, ձեր քննարկմանն է ներկայացվում հանրային ծառայության մասին, տեղական ինքնակառավարման մասին, Երևան քաղաքում տեղական ինքնակառավարման մասին օրենքում փոփոխություններ կատարելու մասին նախագծերի փաթեթը։ Սույն նախագծերի փաթեթն ուղղված է շտկելու առկա օրենսդրական տարընթերցումների հնարավորությունը և ամրագրելու համայնքի ավականո անդամների կողմից հանրային պաշտոն կամ հանրային ծառայության պաշտոն զբաղեցնելու արգելքը։ Հանրային ծառայության մասին օրենքով 2022 թվականի հունիսի 9-ին իրականացված օրենսդրական փոփոխությունների արդյունքում մի դեպքում նախատեսված է հանրային պաշտոն և հանրային ծառայության պաշտոն զբաղեցնող անձանց կողմից պետական և տեղական ինքնակառավարման մարմիններում պաշտոն զբաղեցնելու արգելքը, բայց մյուս դեպքում դիմ օրենքով և Երևանում տեղական ինքնակառավարման մասին օրենքով այդպիսի կարգավորում նախատեսված չէ։ Այս տարընկալման արդյունքում մի շարք ավականո անդամներ համատեղում են իրենց պաշտոնը հանրային պաշտոնների և հանրային ծառայության պաշտոնների հետ։ Իրականացված օրենսդրական փոփոխությունների ուժի մեջ մտնելուց հետո առաջիկա ավականո ընտրությունների ժամանակ կգործի բացարձակ արգելք համայնքի ավականո անդամների և հանրային պաշտոններ և հանրային ծառայության պաշտոններ անհամատեղելության մասով։ Արդյունքում ավականո անդամները չեն կարողանա համատեղել իրենց պաշտոնը հանրային պաշտոնի և ծառայության հետ։ Միևնույն ժամանակ նախագծերի անցումային դրույթներով նախատեսվել է, որ անձինք, ովքեր մինչ սույն օրենքի ուժ մտնելը հանրային պաշտոնը կամ հանրային ծառայության պաշտոնը համատեղել են համայնքի ավականո անդամի պաշտոնի հետ, կարող են շարունակել համատեղել պաշտոնավորումը մինչև տվյալ նորընտիր ավականո առաջին նիստի գումարման օրը։ Հարկ է նշել, որ համայնքի ավականո անդամների անհամատեղելության պահանջներին անդրադարձ է կատարվում նաև տեղական ինքնակառավարման Եվրոպական խարտիա և Եվրոպայի կառույցների կողմից մշակված այլ համապատասխան փաստաթղթերի շրջանակներում։ Այսպես խարտիան ամրագրում է, որ տեղական ընտրվող անձի մանդատին անհամատեղելի է գործառույթներն ու գործունեությունը և դրանց իրագործելիությունը կարող են սահմանվել միայն օրենքով կամ հիմնարար իրավական սկզբունքներով։ Եվրոպայի խորհրդի տեղական և տարածքային իշխանությունների կոնգրեսի վարկագծերի Եվրոպական կարգ վերտարության փաստաթղթին համաձայն, եթե պաշտոնատար անձինք ունեն ավելին քան մեկ պաշտոն, դժվար է լինում երկու պաշտոնի լիազորությունները տարանջատել։ Եվ մեկից ավելի պաշտոններ տարբեր պետական և տեղական մարմիններում ըստ էության գործնականում մեծ շահերի բախման իրավիճակներ են առաջացնում և հայտնում են ռիսկեր, այդ ռիսկերը կառավարելու ինքնին դժվար է դառնում։ Այսպիսով, ամփոփելով վերագրալը, պետք է նշել, որ անհամատեղելության պահանջների սահմանման նպատակի առանցքը պաշտոնների մեկտեղն անպարագայում շահերի բախման իրավիճակների առաջացում կախելն է, մյուս կողմից իշխանությունների տարանջատման սկզբունքի ապահովումն է։ Անդրադառնալով նախագծերի ընդունման հրատապությանը, նշեմ, որ դա պայմանավորված է այն հանգամանքով, որ այժմ ավականո անդամների կողմից հանրային պաշտոն և հանրային ծառայության պաշտոն զբաղեցնելու դեպքերի առնչությամբ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը արդեն հարուցել է վարույթներ, որոնց ժամկետը 90 օր է և լրանում է սույն թվականի մայիսի 29-ին։ Հաշվի առնելով վերոնշյալը, խնդրում եմ պատեպահին կողմ քվեարկել նախագծերի փաթեթին։ Շնորհակալություն։